Դեզերտիրը լատինական բառ է, նշանակում է թողնել, լքել, հեռանալ։ Զինվորական տերմին դարձել է բավականին ուշ։ Զինվորականության մեջ դեզերտիրը այն մարդն է, ով լքում է իր մարտական դիրքերը և հեռանում է։ Սա առաջին տարբերակն է։ Երկրորդ տարբերակը այն է, երբ հայտարարվում է մոբիլիզացիա, և մարդը խուսափում է մոբիլիզացիայից։ Խաղաղ ժամանակ, երբ մարդը չի ցանկանում ծառայել և խուսափում է ժամկետային զինծառայությունից, դա դեզերտիր չէ, պարզապես զինվորական ծառայությունից խուսափող է։ Այս թեմային անդրադարձա, քանի որ 2-3 տարի առաջ ինչ-որ մեկը Հայաստանում ասել էր, որ Հայաստանում 11 հազար դեզերտիր է եղել։ Այդ թեման վերցնում և, օրինակ, ադրբեջանցիները իմ նյութերի տակ անընդհատ մեկնաբանություններ են դնում, որ ձեր մոտ այսքան դեզերտիր է եղել։ Հայաստանում իրականում դեզերտիր կամ չի եղել, կամ եղել է շատ քիչ, քանի որ և առաջին, և երկրորդ Ղարաբաղյան պատերազմում հիմնականում գնացել են կամավորները։ Իսկ մոբիլիզացիա Հայաստանի տարածքում երբեք չի հայտարարվել։